քանի որ ելույթի հնարավորություն չկար, չունեի, ես պիտի անդրադառնամ կրկին այսօր առավոտյան Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում զինված ուժերի այն զորամասի պահպանության տարածքում, հարգելի հայրենակիցներ, ուշադրություն դարձրեք, պահպանության տարածքում ադրբեջանցիները մտնում և առևանգում և գերևարում են, պաշտպանության նախարարությունը դա հաստատել է, այլապես մենք որևէ հիմք չենք ունենա հավատալ, որ կարող են մտնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահպանության տարածք, առևանգել, նկարները տեսել եք, գետնին պարկեցնել 6 զինվորի և գերևարել, սա այլևս աղետ է, սա այլևս անթույլատրելի է, հարգելի հայրենակիցներ, ադրբեջանցիները մայիսի 12-ից հատել են Հայաստանի պետական սահմանը, սպանում են զինվոր, ամեն օր սահմանային տուրը դմփոցներ, հիմա էլ մտել են պահպանության տարածք և գերևարվել են, սա այս աղետը կանգնեցնել է պետք, և պաշտպանության նախարարության ամենօրյա ռեժիմով հայտարարությունները, որ կոչ ենք անում ադրբեջանական զինուժին գնալ, այլապես և այլապես մենք չենք տեսնում, մեկ բանի վկայությունն է, այս իշխանությունը եկավ դագաղներով, այս իշխանությունը հանձնեց Արցախը, հիմա այս իշխանության ներկան մեր տարածքային Հայաստանի սուվերեն տարածքի վտանգն է, և հետո ասում եք կա ապագա, ես սարսափում եմ մտածել ձեզ հետ ապագան։ Արման Կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն, հարգելի Տիկին Զոհրաբյան, ես խնդրում եմ, որ ատելության խոսք չտարածեք հատկապես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից։ Եվ դա հարիր չէ նաև ձեր կարգավիճակին, թե որպես պատգամավոր և թե որպես այն հանձնաժողովի նախկին նախագահ, որին ներկայացնում եք դուք և որի անդամ հանդիսանում եք հիմա դուք։ Պարոն Միրզոյան, ինքայլ խմբակցությունը 20 րոպե ընդմիջում է խնդրում։ 20 րոպե ընդմիջում։